Հարգելի խորհրդարան, նախ ցանկանում եմ օգտվել այս հնարավորությունից, որ Շարմազանովի կեցվածքին անդրադառնալու նպատակով, որովհետև այն ինչ որ կատարվեց Զարուհի Փոստանջանի նկատմամբ, ուղղակի անընդունելի է։ Մենք այսօր քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի զեկույցը, մենք քննարկում ենք մարդու իրավունքների վիճակը Հայաստանում եւ ազգային ժողովի նախագահի տեղակալը հենց բոլորիս աչքի առաջ խախտում է այդ մարդու իրավունքները, խախտում է ոչ միայն մարդու իրավունքները, խախտում է սրբության սրբոցը, նա խախտում է պատգամավորի իրավունքները, ժողովրդի ընտրյալի իրավունքները, ըստ էության խախտում է մեր ամբողջ ժողովրդի իրավունքները, պարլամենտարիզմի սկզբունքներից ամենագլխավորը այն է, որ այստեղ ժողովրդի ձայնը պետք է լսելի լինի, եւ ոչ ոք պարլամենտում ոչ ոք իրավունք չունի խմբագրելու, ցենզուրայի ենթարկելու որևէ խոսք, որ ասվում է այստեղ։ Այդ իրավունքը դուք չունեք, ինչքան էլ ձեզ դուքից դասեր մի տվեք, ես դիժեմ ինչ իրավունք։ Այ հիմա էլ եք խախտում ձեր 45-րդ կետը 10, ուրեմն դուք այդ իրավունքը դուք չունեք եւ բարի եղեք հարգել պատգամավորների իրավունքը։ Ես ինքս կարող եմ շատ հարցերում Զարուհի Փոստանջանի հետ համաձայն չլինել եւ համաձայն չեմ շատ հարցերում, բայց ես երբեք ինձ թույլ չեմ տա խախտել նրա արտահայտվելու իրավունքը, եւ դուք էլ այդ իրավունքը չունեք։ Հայաստանում մարդու իրավունքները այնուամենայնիվ խախտվում են սիստեմատիկորեն եւ համատարած բոլոր բնագավառներում։ Մարդկանց իրավունքները եւ արժանապատվությունը խախտվում է եւ դատական համակարգի ծախվածության, այդ նույն համակարգի նախագահական վարչակազմի կողմից հակասահմանադրական վերահսկողության պատճառով, մարդու իրավունքները Հայաստանում խախտվում են բանտերում, ոստիկանության բաժանմունքներում, բանակում, խախտվում են կանանց, երեխաների իրավունքները, եւ այս բոլոր խախտումներին իհարկե մարդու իրավունքների պաշտպանը անդրադարձել է իր բավականին մեծ զեկույցում։ Բայց ես կցանկանայի կենտրոնանալ 5 կարևոր իրավունքի վրա, որոնք են քաղաքացիական ազատությունները, civil liberties, ոնց որ ամերիկացիք են ասում։ Այդ 5 կարևոր իրավունքները, ինչի եմ ես կենտրոնանում այդ դրանց վրա, որովհետև եթե այդ 5 իրավունքները պահպանվում են, երկրում ստեղծվում է մի իրավիճակ, երբ ժողովուրդը ինքը վերցնում է իր իրավունքների իրականացումը իր ձեռքը։ Առաջինը դա կյանքի իրավունքն է, եւ պետք է, եթե Հայաստանում ապահովի, հեսա նշեմ բոլոր 5 իրավունքները, եթե Հայաստանում ապահովի կյանքի իրավունքը, սա խոսում եմ ի դեպ մարտի 1-ի ենթատեքստում, եթե Հայաստանում չլինեն քաղ բանտարկյալներ, այսինքն մարդու ազատության իրավունքը ապահովի, եթե ապահովի երրորդը սեփական իշխանություն ընտրելու իրավունքը, եթե ապահովի տեղեկատվության ազատության իրավունքը, այսինքն մամուլի հերոստատության ազատության իրավունքը, եթե ապահովեն հավաքների ազատության իրավունքները, այս 5 իրավունքները եթե ապահովեն, վստահ եղեք, որ Հայաստանը կլինի լրիվ այլ երկիր, եւ ինչքան էլ իշխանության տարբեր ջուղեր փորձեն խախտել մարդկանց իրավունքների, մարդկանց իրավունքները կամ բյուրոկրատները փորձեն խախտել մարդկանց իրավունքները, դա իրենց չի հաջողվի, որտեվ այս իրավունքների պահպանման պայմաններում մարդիկ իրենք կպաշտպանեն իրենց իրավունքները։ Եվ ես ուզում եմ հերթով անդրադառնալ այդ իրավունքներին, ինչպես ես նշեցի, այդ նույն հաջորդականությամբ։ Կյանքի իրավունքը, մարտի 1-ը։ Ես օրինակ չեմ հասկանում, ինչի դուք չեք լրջորեն անդրադարձել այդ խնդրին։ Ինչ որ մի թեթև գրել եք դրա մասին, բայց օրինակ ձեզ հայտնի է, որ ՄԱԿ-ի մարդու իրավունքների պաշտպանը, ավելի ճիշտ մարդու իրավունքների կոմիսարը, Հայաստանի իշխանություններին մի նամակ է հղել, որտեղ պահանջում է, որ ի վերջո բացահայտվեն այդ սպանությունները, Հայաստանի իշխանությունները մեղադրանք են ներկայացնում, որ այդ սպանությունները բացահայտված չեն, եւ նաեւ Հայաստանի իշխանություններից պահանջում է, որ ապահովի այդ սպանությունների զոհերի բարեկամների, այսպես ասած, փոխհատուցումը։ Դուք դրա մասին տեղյակ եք, ինչու՞ չեք անդրադարձել ձեր
զեկույցում, ինչի սրա մասին չեք խոսում, ինչի է սրա մասին խոսում ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիսարը, բայց դրա մասին չի խոսում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը։ Մեզ համար սա հասկանալի չի։ Երկրորդ թեման, որ կուզեի անդրադառնալ, դա քաղ բանտարկյալների թեման է։ 2012 թվականին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահսկողը ընդունել է քաղաքական բանտարկյալի սահմանում 1900 բանաձևը, որտեղ շատ հստակ 5-ը չափանիշ է սահմանվել, թե որ ազատազրկված անձը պետք է դիտարկվի քաղաքական բանտարկյալ։ Ես ի վերջո կուզեի սրա մասին խոսել, դրա համար կներեք, որ կարդամ այդ 5-ը չափանիշը։ Ուրեմն, քաղ բանտարկյալ որևէ անձ պետք է դիտարկվի, եթե Ա. կալանավորումը իրականացվել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի և դրա արձանագրությունների մեջ արտացոլված հիմնարար երաշխիքների, մասնավորապես մտքի, խղճի և կրոնի ազատության, արտահայտվելու և տեղեկատվության ազատության, հավաքների և միավորումների ազատության երաշխիքների որևէ մեկի խախտմամբ. Բ. Եթե կալանավորումը կատարվել է բացառապես քաղաքական պատճառով, առանց որևէ հանցանքի հետ կապելու. Ց. Եթե քաղաքական շարժարիտներով կալանավորման ժամկետը կամ պայմանները ակնհայտորեն անհամաչափ են արարքին, որի համար անձը ճանաչվել է մեղավոր կամ կասկածյալ։ Դ. Եթե քաղաքական շարժարիտներով անձը կալանավորվել է խտրականորեն համատած այլ անձանց հետ։ Եվ Ե. Եթե կալանավորումն ակնհայտորեն անարդար, ընթացակարգերի արդյունք է, ինչը կապված է իշխանությունների քաղաքական շարժարիտների հետ։ Հիմա ուսադիր վերլուծելով այս չափանիշները, մենք շատ լավ կարող ենք ասել, որ առնվազն պատժի անհամաչափության չափանիշով Շանթը և 11 իր ընկերները քաղ բանտարկյալներ են։ Սա անմիջապես հետևում է այս բանաձևից։ Այս բանաձևը շատ կարևոր է, որովհետև նա միջազգային նորմ է սահմանում, որը մենք ենք որպես Հայաստան ընդունել։ Ես անձամբ քվեարկել եմ այս չափանիշների ընդունման համար, ընդ որում շատ դժվար է անցել Ադրբեջանի հետ պայքարում, 80-80-ի դեմ մենք կարողացել ենք հենց այս չափանիշները սահմանել։ Հիմա բարի եղեք կատարել այս չափանիշները, բարի եղեք խոսել այս չափանիշների մասին։ Ինչու եմ դա ասում ձեզ հենց, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքում շատ հստակ ասված է նաև այն բանի մասին, որ դուք ձեր գործունեության մեջ պետք է ղեկավարվեք նաև միջազգային նորմերով։ Օրինակի համար, պաշտպանի անկախությունը, հոդված 5, պաշտպանը իր լիազորություններն իրականացնելիս անկախ է, ենթարկվում է միայն Հայաստանի Հանրապետության սահմանացյանը և օրենքներին, ինչպես նաև միջազգային իրավունքի հանրաճանաչ սկզբունքներին ու նորմերին։ Հոդված 7, պաշտպանը քննարկում է նաև, ինչպես նաև միջազգային իրավունքի սկզբունքներով և նորմերով նախատեսված մարդու, այդ թվում նաև քաղաքացու իրավունքները և հիմնարար ազատությունների խախտման վերաբերյալ բողոքները։ Այսինքն այս կոնվենցիաները, այս բանաձևերը ձեզ համար կարող են ծառայել հիմք, ոչ թե կարող են, դուք պարտավոր եք դա ինձ օգտվել, ինչը նշանակում է, որ մարդու իրավունքի պաշտպանը Հայաստանում պետք է ունենա իր զեկույցում հատուկ բաժին նվիրված քաղ բանտարկյալներին և ղեկավարվելով ԵԽԽՎ-ի կողմից ընդունված բանաձևի չափանիշներով հստակորեն բնորոշել բոլոր դեպքերը և հայտարել, թե ով է քաղ բանտարկյալ և ով ոչ։ Դուք իհարկե անդրադարձել եք սեփական իշխանություն ընտրելու իրավունքին, նշել եք բազմաթիվ ընտրակերտիկներ, բայց դուք թերացել եք մի կարևոր հարցում, ի վերջո մի եզրակացություն անել, որ Հայաստանում ժողովրդի իրավունքը ընտրել սեփական իշխանություն ուղղակիորեն մերժված է։ Հայաստանը, ուրեմն, ժողովրդավարական երկրների մեջ, եթե մեզ կարելի է իհարկե ժողովրդավարական երկիր համարել, երևի միակ երկիրն է, որտեղ իշխանություն չի փոխվել 2008 թվականից։ Բոլոր մնացած երկրներում իշխանությունը մի քանի անգամ փոխվել է, իսկ Հայաստանում չի փոխվում, որովհետև այո, ընտրակերտիկների մեքենան այն աստիճանի է հասել, որ ուղղակի բացառում է, ինչքան էլ հանցագործություններ գործեն, ինչքան էլ թալանեն, ինչ պատիժել բերեն հայ ժողովրդի գլխին, բացառվում է, որ հայ ժողովրդը կարողանա ընտրությունների միջոցով ազատվել Սերժ Սարգսյանից և հանրապետական կուսակցությունից։ Սա մասին պետք էր խոսել։ Տեղեկատվության ազատության իրավունքը նորից խոսել եք,
Բայց Չիգրես, ինչի հղումը կատարում եք բաց ինչ է կոչվում այդ OSI-ը, բաց հասարակության այդ ինստիտուտի գնահատականի վրա։ Իսկ դուք ինչա, չեք կարող ինքներդ գնահատական տալ։ Ինչի՞ չգիտեք, որ ամբողջ հերոստատեսությունը վերահսկվում է նախագահական աշխատակազմի կողմից։ Է խոսեք դրա մասին, բացահայտ խոսեք։ Եվ վերջինը հավաքների ազատությունը, այդտեղ կարող եմ ասել, որ ձեր աշխատանքը բավականին լուրջ է, դուք նշել եք ամենակարևոր հանգամանքը, ոստիկանական բռնությունները եւ դրանք անընդունելի է համարել։ Սա կարելի ասել ձեր զեկույցի ամենաօբյեկտիվ մասն է։ Եվ ես ցանկանում եմ եզրակացնել իմ ելույթը հետեւյալ դատողությամբ, եթե կուզեիք։ Մարդու իրավունքները Հայաստանում խախտված են։ Եվ պարզվում է, որ այդ մարդու իրավունքները խախտված էլ կմնան, քանի դեռ ժողովուրդը ինքը չի վերցնում իր իրավունքների պաշտպանությունը իր ձեռքը։ Հոկտեմբերի 10-ին ժողովուրդը արեց առաջին քայլը, սկզբնավորել է մի նոր համազգորդական շարժում, որը այլևս ոչ ոքի թույլ չի տալու խախտել ժողովրդի իրավունքները, մարդու իրավունքները։ Եվ դուք իմացեք, եթե ժողովուրդը ոտքի է կանգնում, այդ ժամանակ մարդու իրավունքները դառնում են իսկապես պաշտպանված։ Իսկ ժողովուրդը ոտքի է կանգնել եւ հոկտեմբերի 24-ին իր իրավունքները այնպես լավ կպաշտպանի, որ դրանից հետո բոլորը կհասկանան, թե ինչ է նշանակում ազատությունը, ժողովրդավարությունը եւ ինչ է նշանակում հարգանքը մարդու իրավունքների նկատմամբ։ Շնորհակալություն։